Չգիտեմ, Նիկոլ Փաշինյանից եք վարակվել, ինչ խոսում եք, վերջում գալիս հասնում եք ուտելու։ Բայց դա այդ թեմա է։ Սիրելի հայրենակիցներ, իրականում իշխող ուժը ներկայացնում է, արդարադատության նախարարության ներկայացնում է մի հատ փոքր վրիպակ էր։ Այդ մի հատ փոքր վրիպակը ընտրություններից 2 ամիս առաջ դարձել է հարց, հայոց հարց։ Այս մոտավորապես նման է նրան, որ վազքի առաջնությանը վազք ուղում մեկ էլ ժյուրին որոշի, որ չէ, կանոնակարգը փոխում ենք, կանգնեք ու օրինակ ճաղատները չեն կարող վազել, մենակ կարող են մազ ունեցողները վազել։ Սիրելի հայրենակիցներ, ընտրություններից 2 ամիս առաջ իշխող ուժը վրիպակ անվան տակ փոխում է խաղի կանոնները եւ այս տրամաբանությամբ ցած հանգիստ կարող են փոխել առաջինից երկրորդ ընթերցման, օրինակ առաջարկում են փոխել, որ ընտրություններին թեկնածու չեն կարող լինել մարդիկ, որոնք կրում են Գեղամ անունը, օրինակ։ Կարակ, ու դուք կարակ անեք էդի, որովհետև սահմանագծում չկա ձեր համար, չկա ձեր համար, ասում են վրիպակ է։ Արդարադատության նախարարությունը այդ նախագծերը վերջում տեսել է, հաստատվել է, ուղարկել է նախագահին վավերացման։ Բա ինչի՞ այդքան մարդ պարգևավճար ստանում լավ աշխատանքի համար, եթե տենց վրիպակ է ցույց տալիս։ Վրիպակ չի, ասեմ ձեզ, 6 օր առաջ Դանիել Իոաննիսյան, դիտորդական կազմակերպության ղեկավար է, գրել է, իսկ դուք գիտեք, որ նախքան 25 թվական ընտրական օրենսգիրքն արգելում էր, որ կուսակցությունների դաշինքները պարունակեն անձնանուններ, սակայն 24 թվականի դեկտեմբերին ԿԸ-ի առաջարկությամբ առանց քաղհասարակության հետ խորհրդակցելու այդ արգելքը հանվում է։ Մեկ էլ եթե ԿԸ-ը, ինձ ահագին զարմացնում է իշխանությունից որոշների ինքնավստահությունը, որոնք կարծում են, թե կարող են գաղտագողի փոխել ընտրական օրենսգիրքը։ Այսպես ձեզ բացատրել եմ, որ ժողովուրդ չեք հասկացել, օրենքը փոխել եք, այսօր ձեր համար վտանգ է, այսօր վրիպակ օպերացիան բերել եք, ներկայացնում եք հայ ժողովրդին իբր բարելավման համար։